Երեք լրացել է երգիչ Արսեն Սաֆարյանի ծննդյան 45-ամյակը։ Նրա երեխաներն անակնկալի տեսքով շնորհավորել են հայրիկի ծնունդը և նրան դիմավորել մոմերով զարդարված տոնական տորթով։ Արսեն Սաֆարյանի դուստրը Էլեն Սաֆարյանն Instagram-ի ռեջիստորի բաժնում տեղադրել է հոր հետ լուսանկար և կից գրել. «Ուզում եմ առողջ լինես ու միշտ մեր կողքին շնորհակալ եմ ամեն ինչի համար և հույս ունեմ, որ մի օր կդառնանք քեզ արժանի զավակ»։ Արսեն Սաֆարյանի տղան Արթուրը ևս գրառում է արել շնորհավորելով հայրիկին. «Պապ, շնորհավոր ծնունդդ, չես էլ պատկերացնի, թե ինչքան եմ քեզ սիրում»։ «Միշտ առողջ ու երջանիկ լինես»՝ գրել է Սաֆարյանի որդին։ Յուրօրինակ շնորհավորանքով է կիսվել նաև Արսեն Սաֆարյանի եղբայր Արթուր Սաֆարյանի դուստրը Լիլիթ Սաֆարյանը։ Նա տեղադրել է տեսահոլովակ, որ ինքից գրել է. «Ես ուզում եմ, որ դու ունենաս ահռելի հոգեկան առողջություն ու կամքի ուժ, որ մեզ բոլորիս նենց համեստաբար ու լուրջ պիտով դիմավորես»։ «Ծնունդդ շնորհավոր, Սիմբաբ»՝ գրել է տեսանյութի ինքից նրա եղբոր աղջիկը Լիլիթ Սաֆարյանը։